Ազգությամբ հայ ադրբեջանի քաղաքացուն արգելվել է մասնակցել նոյեմբերի 7-ին այդ երկրում նախատեսված խորհրդանական ընտրություններին։ Ադրբեջանի հայերի ասամբլեայի ղեկավար Գրիգորի Այվազյանը, որը դիմել էր ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողով, խորհրդանական ընտրությունների թեկնածուների ցուցակում ընդգրկվելու համար Բաքու չի գնա։ Ծիծաղելի պատճառաբանություն, որ հայերը բավականաչափ ակտիվություն չեն ցուցաբերել այնտեղի ընտրություններում մասնակցելու համար։ Հայ թեկնածուին Բաքվից նույնիսկ հարկել չեն համարել նամակով տեղեկացնել մերժման մասին։ Գրիգորի Այվազյանը այդ մասին տեղեկացել է ադրբեջանական մամուլից։ Մի ողջ Ադրբեջանը մի հատ հայ պատգամավորական թեկնածու գրանցելու վախեցավ։ Հայ փոստից մենք նամակ ունենք, որ Վիեննայի չվերթով մեր պաշտոնական գրությունը Բաքու հասավ։ Գրիգորի Այվազյանը գտնում է, որ Ադրբեջանը դեռ միջազգային հանրության առաջ պետք է պարզաբանումներ տա։ Իսկ մինչ այդ հայտնեց, որ իր գլխավորած Ադրբեջանի հայերի ասամբլեան պատրաստվում է ձեռնարկել հակադիրք քայլ և Ղարաբաղի արևմտյան մասում ստեղծել Լաչին կենտրոնով առանձին Ադրբեջանի հայերի հանրապետություն։ Գանե Հակոբյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։